Հունվարի 10-ին ոստիկանությունում տեղի ունեցավ օպերատիվ խորհրդակցություն, որը վարում էր ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը։ Մասնակցում էին ոստիկանության պետի տեղակալներ, գլխավոր և մարզային վարչությունների ղեկավարներ։ Վալերի Օսիպյանն անդրադարձավ ծառայության արդյունավետության հետագա բարձրացման խնդրին և նշեց, որ դրա հիմքում պետք է դրվի աշխատանքային ու կատարողական կարգապահության հետևողական բարելավումը։ Խստապահանջ մոտեցումը կատրերի ընտրությանն ու գործառնությանը, անհանդուրժողականությունը կոռուպցիոն երևույթների ցանկացած դրսևորման նկատմամբ։ Հատկապես այս խնդրում ընդգծեց ոստիկանության պետը, պետք է բացառվի որևէ ներողամտություն։ Վալերի Օսիպյանը խորհրդակցության մասնակիցների ուշադրությանը հրավիրեց հանցավորության աճի անթույլատրելիությանը և բացահայտումների արդյունավետության բարձրացման անհրաժեշտության հետ մեկտեղ այս ոլորտում կարևորեց կանխարգելի ճու նախկինում կատարված հանցագործությունների բացահայտման ուղված աշխատանքների ակտիվացման կարևորությունը։ Ոստիկանության պետը անդրադարձավ նաև ապօրինի որսի ձկնագողության անօրինական ծառայատումների դեմ պայքարի խնդիրներին, դրանց իրականացման գրավական համարելով ոստիկանության մարմինների սերտ համագործակցությունը բնապահպանական կառույցների և հասարակական կազմակերպությունների հետ։ Վալերի Օսիպյանը գոհունակություն հայտնեց տոնական օրերին ճանապարհային ոստիկանության իրականացրած ծառայության կապակցությամբ և նկատեց, որ լիարժեք ու բարձրորակ ծառայությունը պետք է ամենօրյա լինի, պայմանավորված երթևեկության բավական բարդ պայմաններում տրանսպորտային հոսքերի հստակ կառավարման և քաղաքացիների անվտանգության լիարժեք ապահովման անհրաժեշտությամբ։ Քննարկվեցին ոստիկանության ստորաբաժանումների ծառայության հետ կապված այլ հարցեր ևս։ Օպերատիվ խորհրդակցության ավարտին Վալերի Օսիպյանը կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ տվեց մասնակիցներին։